Բարև ձեզ։ Factor TV-ի եթերում դուք դիտում եք ապոլիտիկ հաղորդաշարը, որը հիշեցնեմ արժեքների եւ հեռանկարների մասին է։ Այս տարի աշխարհում եւ Հայաստանում նշվում էր Արամ Խաչատրյանի 120-ամյակը։ Եթե խոսում ենք արժեքների մասին, ապա բացարձակ արժեք է մեզ համար Խաչատրյանի երաժշտությունը։ Այդ արժեքը կազմում է մեր ազգային ինքնության հիմքերից մեկը։ Որքանով ենք մենք այդ ազգային ինքնությունը եւ արժեքները պահում, դա արդեն հարց է։ Եվ այժմ իմ զրուցակիցն է միջազգային մրցույթների դափնեկիր դաշնակահարուհի Արամ Խաչատրյան տուն-թանգարանի տնօրեն Արմինե Գրիգորյանը։ Արմինե Գրիգորյան ծնվել է 1967 թվականին Երևանում, 1980 թվականին ավարտել է Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայի դաշնամուրային բաժինը, այնուհետև ասպիրանտուրան պրոֆեսորներ Գեորգի և Սերգեյ Սարաջանների ղեկավարությամբ։ Համերգային շրջագայություններով որպես մենակատար հանդես է եկել աշխարհի մի քանի տասնյակ երկրներում։ Հռոմ 2003 դաշնակահարների միջազգային մրցույթի ժամանակ արժանացել է կրկնակի դափնեկրի կոչման։ Նույն թվականին Սոնա Բարսեղյանի հետ Սոնետ դաշնամուրային դուետի կազմում արժանացել է Ֆրեդերիկ Շոպեն ասոցիացիայի կողմից կազմակերպված միջազգային մրցույթի մրցանակին։ Թողարկել է մի քանի ձայնը սկավառակ, այդ թվում Արամ Խաչատրյան «Անհայտ էջեր» սկավառակը։ 2005 թվականից հանդես է գալիս որպես Արամ Խաչատրյան տրիոյի դաշնակահար։ Տրիոն համերգներով հանդես է եկել համաշխարհային տարբեր հեղինակավոր համերգասրահների բեմահարթակներում։ Երևանի պետական կոնսերվատորիայի պրոֆեսոր է, 2004 թվականից ղեկավարում է Արամ Խաչատրյանի տուն-թանգարանը։ Շնորհակալություն Արմինե, որ մասնակցում եք մեր հաղորդմանը։ Արամ Խաչատրյանի տարին ինչպես եք գնահատում, գոհ եք, ինչպես է նշվում անձնապես որպես քաղաքացի եւ երաժիշտ եւ իհարկե որպես կատարող։ Իհարկե հոբելանական տարին դա մեկ հրաշալի առիթ է, որ մեկ անգամ եւս անդրադառնանք մեր մեծ մայստրոյի ժառանգությանը, իր կյանքին, կենսագրությանը եւ իր ստեղծագործությունները հնչեն կրկին աշխարհի տարբեր բեմերում։ Տարին դեռ ընթացքում է, շարունակվում է, երևի թե երբ եզրափակվի, իսկ մենք հոբելյանական տարին նշում ենք մինչ հաջորդ տարվա հունիսի 6-ը, իր տարեդարձը, երևի այդ ժամանակ կարող ենք ավելի այսպես ճիշտ ամփոփել եւ գնահատականներ տալ, բայց պետք է ասեմ, որ այո, շատ ակտիվ է անցնում տարին, շատ լեցուն է տարբեր բազմապիսի ծրագրերով, կարծես թե բոլորը փորձում են իրենց լուման ներդնել մեր մեծ մայստրոյի հոբելյանը նշելու հարցում։ Դուք էլ որպես դաշնակահարուհի շատ տեղեր գնացիք եւ դեռ գնալու եք։ Այո։ Այս առիթով, չէ՞։ Այո, իհարկե։ Եվ որպես դաշնակահարուհի, եւ որպես տուն-թանգարան ներկայացնող մի անձ, որովհետեւ շատ անգամ համատեղում եմ, այսինքն համերգային ելույթները ուղեկցվում են նաեւ դասախոսություններով, ցուցադրություններով, որոնք կազմակերպում են տուն-թանգարանի արխիվային նյութերից։ Երկրները շատ տարբեր են, որոնք արդեն ընդգրկվել են այս տարվա հոբելյանական ծրագրերում, դա ռուսաստանյան մոտ 30 քաղաքներ, դա Հունաստաններ, Իտալիան, Արգենտինան, Ուրուգվայը, Ամերիկայի Միացյալ Նահանգներ, Պարսկաստան, Ղազախստան, արդյունքում դեռ Չինաստան։ Այո։ Հետաքրքիր, արդյոք այդ համերգային շրջագայությունները կազմակերպում են հայերը, թե այն մարդիկ, որոնք սիրում են Խաչատրյանի երաժշտությունը։ Հիմնականում ոչ հայերը, եւ դա ուրախալի փաստ է իհարկե, օրինակ եթե խոսում ենք Ամերիկայի Միացյալ Նահանգների մասին, դա UCLA ճանաչված համալսարանի հրավերով էր, եւ համերգային ծրագիրը եւ ինչպես նշեցի դասախոսությունը եւ ցուցադրությունը եւ նմանատիպ այլ ելույթներ, իհարկե շատ երկրներում նաեւ ներգրաված են մեր դեսպանությունները, որոնք շատ ակտիվոր են, նույնպես մասնակցում են հոբելյանական ծրագրերին, որոշ ծրագրեր նաև ֆինանսավորվում են կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության կողմից, աշխատել ենք նաև Սփյուռքի կոմիտեի հետ, այսինքն տարբեր են կազմակերպիչները, տարբեր են այն կազմակերպությունները, որոնք ներգրաված են ծրագրերում, բայց ինչն է շատ ուրախալի, մեծ է արձագանքը եւ հետաքրքրությունը ոչ հայերի, օտար ազգի երաժիշտների եւ երաժշտասերների կողմից։ Տուն-թանգարան մյուս տարի կդառնա 40 տարեկան եւ կլինի 20 տարի, որ դուք այդ թանգարանի տնօրենն եք։ Այս 20 տարի ներկացված եք։ Հա, շատ է, չէ՞, այսպես սիմետրիա է, այսպես ասած։ Այս տարիների ընթացքում, երկու տասնամյակի ընթացքում, որն էր ամենամեծ բացահայտումը Խաչատրյանի հետ կապված ձեզ համար։
Շատ լավ հարց եք տալիս եւ դժվար է պատասխանել, որովհետեւ բացահայտումները շատ-շատ են եւ շարունակվում են եւ կարծես թե անսպառ է այդ թիվը բացահայտումների, դա կապված է իհարկե մեր մեծ մայեստրոյի մեծության հետ, բայց պետք է ասել, որ հիմնականում բացահայտումները հենց իր անձի հետ են, որովհետեւ որքան շատ է շփվում այն նյութերի հետ, այն մարդկանց հետ, ովքեր իր հետ մտերիմ են եղել, իր ժառանգությամբ թողված նամակների հետ, տարբեր գրությունների, պատմությունների հետ, այնքան ավելի հաստատում ես այն մտքին, թե ինչ մեծ ծավալի և ինչ այսպես բարձր նշաձող ունեցող անձնավորություն է եղել Խաչատրյանը, բացի նրանից, որ իհարկե հանճարեղ կոմպոզիտոր։ Եվ դա շատ հետաքրքիր է ուսումնասիրել, ներխուժել իր կյանք, իր մասնավոր հետաքրքիր պատմությունները ուսումնասիրել և նաև կիսվել իհարկե մյուսների հետ։ Խաչատրյան անհայտ է ջեր, այդպես է կոչվում ձեր սկավառակը, կան հիմա չհրապարակված նյութեր, նամակներ, գրառումներ և իհարկե ստեղծագործություններ, որոնք արժանի են հրապարակված։ Այո, կան դեռ, պատկերացրեք, որ թվում է, թե Խաչատրյանը բոլորիս քաչ հայտնի մի անձնավորություն է և իր ժառանգությունը հնչելով ամբողջ աշխարհում ծանոթ է բոլորին։ Ոչ, կան շատ հետաքրքիր էջեր, թե իր կյանքի էջեր, թե նաև ստեղծագործություններ, որոնք քիչ հայտնի են, քիչ են հնչում, նույնիսկ գրեթե չեն հնչում։ Ինչ վերաբերում է նամակներին, մենք փորձել ենք հնարավորինս այն բոլոր նամակները, որոնք հասանելի են թանգարանին, կամ մեր արխիվում են գտնվում, կամ մեզ մոտ են պատճենները, կամ նաև այլ արխիվներում են, բայց մեզ տրամադրել են նամականին հրատարակելու համար, հրատարակել վերջին տարիներին 3 լեզվով՝ հայերեն, անգլերեն և ռուսերեն 3 հրաշալի ժողովածուներ ունենք, որոնք շատ հետաքրքիր են և ընթերցվում են որպես գեղարվեստական գրականություն, բայց ինչ վերաբերում է ստեղծագործություններին, մենք դեռ շատ անելիք ունենք և ինչու ես հենց փորձեցի ձայնագրել և ներկայացնել երաշտասերին այն հիմնականում այս ստեղծագործությունները, որոնք քիչ են հնչում, որովհետև Խաչատրյանին հիմնականում ճանաչում են մեծ կտավի, կարելի ասել, մի քանի ստեղծագործությունների միջոցով։ Առաջին հերթին դա բալետներն են, դա գործիքային կոնցերտներն են, այն էլ ոչ բոլորի հիմնական ջութակի համար և նվագախմբի համար գրված կոնցերտն է, իսկ մենք ունենք հրաշալի դաշնամուրային կոնցերտ, թավ ջութակի կոնցերտ, նաև կոնցերտ ռապսոդիաներ, դա հիմնականում… Այդ առաջին շարքը քիչ թե շատ հայտնի է, այո, նաև դաշնամուրային կոնցերտը, որը դուք ստեղծագործությունները շատ քիչ են հնչում, ցավոք, նույնիսկ երաժիշտների շրջանում այդքան տարածված չեն։ Սա մի առանձին աշխարհ է, սա մի առանձին յուրահատուկ ձեռագիր է, որին պետք է անպայման անդրադառնալ, և իհարկե առաջին հերթին հայ կատարողները պետք է շատ մեծ գործ կատարեն այդ հարցում, և ես ուրախ եմ, որ օրինակ իր դաշնամուրային սոնատը հրաշալի գործ է, որը գրվել է 1961 թվականին, և մայեստրոն նվիրել է այն իր սիրելու ուսուցչին Մյասկովսկուն, այն ժամանակ, երբ ստեղծվել է սոնատը, կատարվել է 1-2 անգամ հիմնականում Գիլերսի կողմից և լռություն, երկար տարիներ այն չի հնչել, իհարկե բավականի բարդ գործ է, բայց դա արդարացում չէ, վերջին տարիներին փորձում ենք նորից նոր շունչ տալ այդ ստեղծագործությանը, և ես շատ ուրախ եմ, որ իմ CD-ի, իմ ձայնասկավառակի միջոցով հնարավոր եղավ տարածել այդ սոնատը, և շատերը լսելով և հիանալով այդ ստեղծագործությամբ, այո, խնդրում են նաև նոտաներ և ընդգրկում են իրենց նվագացանկում։ Ես պետք է մի թեթև քննադատեմ մեզ հայ երաժշտագետներից, որովհետև հետազոտությունները, մենագրությունները Խաչատրյանի մասին կարծես թե քիչ են։ Համաձայն եմ, համաձայն եմ, և ժամանակին գրվել են հիմնականում իր կյանքի օրոք, հիմնականում լույս են տեսել ռուսերեն լեզվով, հայերեն գրեթե չունենք, և դա իհարկե բաց թողում է, մենք փորձում էինք այդ բաց թողումը լրացնել միջազգային կոնֆերանսների միջոցով, այս անգամ արդեն տեղի ունեցավ 3-րդը, որ անցկացրեցինք արվեստի ինստիտուտի հետ համատեղ, իսկ 2013-ին և 18 թվականին, այսինքն կրկին հոբելյանական տարիներին, թանգարանը
հանձնարար և իրականացրեց միջազգային կոնֆերանսներ, որոնք կրկին շատ մեծ բացահայտումների տեղ տվեցին և իհարկե մասնակցում էին ոչ միայն հայաստանյան երաշտագետները, ընդգրկված էին 9-10 երկրներ, օտարազգի երաշտագետներ և այլն։ Հիմա մենք աշխատում ենք մի նոր ժողովածուի վրա և պետք է մինչև տարվա վերջ ավարտին հասցնենք, որը կկոչվի հենց կրկին Արամ Խաչատրյան, և դա կլինի պատկերազարդ ժողովածու, բայց անգլերեն լեզվով ենք որոշել հրատարակենք, որովհետև մենք մեծ խնդիր ունենք մեր մեծերին ներկայացնել ողջ աշխարհին, նաև Արամ Խաչատրյանին։ Փաստեր, որոնք կարող է առասպել են, fake են, ժամանակակից լեզվով ասած, կարող է fake չեն։ Վերջերս ես մի հաղորդում նայեցի, ոչ հայկական, որտեղ ասվում է, որ Խաչատրյանի և Սալվադոր Դալիի հանդիպումը հնարած էր, այդպիսի հանդիպում չկար, ճիշտ են ասում, հա? Այո, ճիշտ են ասում, իրոք դա հորինված պատմություն է, և նույնիսկ կարող ենք ասել ում կողմից, և պետք է ասել, որ շատ այցելուներ, այդ հարցը միշտ ուղում են, երբ թանգարան են այցելում, իսկ ինչու չկան նյութեր, որոնք պատմում են այդ հանդիպման մասին, որովհետև մենք ունենք հատուկ սրահ, որտեղ ներկայացնում ենք Արամ Խաչատրյանի ճանաչված անվանի մարդկանց հետ հանդիպումները։ Չկա, որովհետև փաստ չկա, և իրականում այդ հորինված պատմություն է։ Ով է հորինել, եթե գասնիչ։ Միխայել Վելերը, հրապարակախոս գրող, և ինքը նույնիսկ իր YouTube-յան էջում Խոստովանում է, որ դա հորինված է իր կողմից, պետք է ասել, որ Խաչատրյանը ոչ այսպես շատ դրական կողմից է ներկայացված այդ պատմության մեջ, այնպես որ պետք չէ այն… Բայց ոչ էլ հերքում էր, առանձնապես նրան չէր հուզում, հա, ինչ են իրա մասին։ Կյանքի օրոք այդպես տարածված չէր այդ պատմությունը, դրա համար ինքը կարիք չուներ հերքելու, բայց մի շատ կարևորագույն փաստ, այն փաստն է, որ Իսպանիայում անթվում երկրների, բազմաթիվ երկրների, որտեղ նա եղել, այցելել է, Իսպանիան չկա, այսինքն Իսպանիայում ինքը նույնիսկ չի եղել, և պետք է ասել, որ մեզ մի քանի տարի առաջ մեր թանգարանին դիմեցին Բարսելոնայից Սալվադոր Դալիի թանգարանից, երևի թե նույն հարցով դիմում էին իրենց հիմնականում հետո սովետական շրջանի ուրեմն երկրների այցելուները, ներկայացուցիչները, և ասում էին, որ մենք ոչ մի փաստ չունենք, կարող եք մեզ հետ կիսվել, այսինքն նույն խնդիրը նաև իրենց առջև էր կա։ Եվս մի անձնական անձին վերաբերող հարց Խաչատրյանի, նա միտեղ գրում է, չնայած ես աթեիստ եմ, բայց որպես մի ազգի ներկայացուցիչ, որը առաջինն է պետականորեն ընդունել քրիստոնեությունը, իմ պարգն եմ համարել հանդիպելու Հռոմի Պապի հետ։ Նա աթեիստ էր, իսկապես աթեիստ էր, թե պարզապես այն ժամանակ այդպես էր պետք ասել։ Այդպես էր պետք ասել։ Իհարկե ոչ, նա աթեիստ չէր, և շատ նամակներում մենք այլ կերպ ենք իրեն տեսնում, և պետք է ասել, որ փոքր հասակից իր հուշերում նա գրում է, որ իր մայրիկը, երբ գնում էր Կիրակիօրյա եկեղեցական ծառայություններին, ինքը կրտսեր որդիներ, 4-րդ որդիներ ընտանիքում, միշտ իր հետ տանում էր, և նա լսում էր այդ հնչյունները, որոնք մխրճվում էին իր հիշողության մեջ, և մի փաստ ևս 44 թվականին, երբ նա գրեց Սովետական Հայաստանի օրհներգը, այո, հիմքում դրված է Շարականը։ Աթեիստը չէր կարող օրհներգի մեջ մտցնել Շարականը։ Այո, բայց տեսեք ինչ խիզախ քայլ էր, ինչ քաջ քայլ էր արել նա, որովհետև դա Ստալինյան շրջանն էր 44 թվականին, և եթե դա բացահայտվեր, թե ինչ է դրված հիմքում, հիմնի, իհարկե մեծ դժվարությունների հետ կառնչվեր, չնայած 48 թվականին միևնույնն է դա տեղի ունեցավ։ Նա տուժել է բոլոր մեծ կոմպոզիտորների հետ, Շոստակովիչի, Պրոկոֆիևի հետ միասին, բայց պետք է ասել, որ նա իմ կարծիքով իրեն արժանապատիվ է պահել, և ոչ մեկին կոպիտ ասած չծախեց, այսպես ասած։ Ոչ, իհարկե։ Դա էլ է խոսում իր բարձր արժանիքների մասին, որպես անձնավորություն, մի փոքրիկ այսպես մեջբերում անեմ, իր ընտանիքի բարեկամներից մեկի, ով իր ուժերում գրում է, որ միշտ Արամ Իլիչին, միշտ Արամ Խաչատրյանին տեսել է Երանդուն, ստեղծագործական այսպես ակտիվ վիճակում, և երբեք նա չի եղել ընկճված, նույնիսկ երբ գիտեք, որ նաև առողջական խնդիրները միշտ ունեցել, և երբ նույնիսկ հիվանդանոցում բուժումների ժամանակ կամ շատ հոգնած եղել, նա միշտ եղել է շատ դրական այսպես ուղղվածությամբ։
Եվ պատմում է, որ մենակ մեկ անգամ է հանդիպել իրեն շատ ընկճված, դա հենց այդ տխրահրճակ պատմությունն է 1948 թվականի, երբ նա լսել է, որ նման դեպք է կատարվել, շտապել է իրենց տուն, որպեսի հանդիպի Արամ Խաչատրյան և հենց իրենից լսի, թե ինչ է պատահել. Երբ գալիս է իրենց բնակարան, մայստրոն դեռ տանը չի լինում, իր տիկինը Նինո Վլադիմիրովան նույն չափ գճված և տխուր իրեն ընդունում է և սպասում են մայստրոյի գալուն։ Երբ Խաչատրյանը մտնում է տուն, այդ բարեկամուհին հիշում է, որ մենք երբևիցե չէինք տեսել նմանվան, որ նա մտնի այդքան լուր, այդքան ընկճված, այդքան տխուր և առանց ոչ մի ձայն հանելու մոտենում է սեղանին և սփռոցի վրա նման շարժում է անում և ասում է ամբողջը ջնջեցին։ Ֆորմալիզմի մեղադրանքներով, այո, այո, նա շատ ընկճված է, շատ, շատ ծանր էր տանում դա և մինչև կյանքի վերջ ասում էր, որ այդ ցավը, այդ մինչ կյանքի վերջ իր մեջ մնացել էր, սակայն պետք է ասել, որ երևի թե կամ ժողովրդական այսպեսի շատ իմաստուն ասացված չկա, չարիք առանց բարիք, այդ 48 թվականից հետո գիտենք, որ Խաչատրյանը երկարատև այցելություններ էր կատարում դեպի իր հայրենիք Հայաստան, այստեղ շրջում էր մարզերով, ասում էր ես իմ հայրենիքում իմ հոգեկան հոգուս ցավերը բուժում եմ, և լրեց մի քանի տարի, նա գրեթե չէր ստեղծում խոշոր կտավի գործեր, միայն ֆիլմերի համար ինչ-որ պատվերներով երաժշտություն կամ երգեր էր գրում, և այդ ամենը կուտակվեց և մի հրաբուխի ժարգումի պես իհայտ եկավ Սպարտակ բալետը։ Բայց հետաքրքիր է, չէ, որ այդպիսի ժողովրդական, այդպիսի ազգային արմատներով, այդպիսի պարզ երաժշտություն գրող մարդուն մեղադրել են ֆորմալիզմի մեջ, չէ՞։ Դե, դա անհետեթություն էր իհարկե, ուղղակի պետք էր իրենց մի քիչ զգաստ ավելի, պահեին իրենց ավելի զգաստ և բոլորը ապրում էին ստեղծագործական թռիչքներ, ինքը հենց Խաչատրյանը կյանքի ավարտին ասում էր, պատկերացնում եք, ես դեռ ինչեր կանեի, եթե չլիներ 48 թվականը։ Աշակերտները, ամենահայտնիները ցավոք սրտի այլևս չկան, Թարիվերդիևը, Էշպայը, Էդգար Հովհաննիսյանը, որևէ շփում աշակերտների հետ և որևէ տեղեկություն, թե ինչպես էր նա դասավանդում, այսինքն նրա կոմպոզիցիայի դասարանի մասին. Դա հետաքրքիր ինձ թվում է ոչ միայն երաժիշտներին, այլ ընդհանրապես հետաքրքիր պատմություններ պետք է լինեն։ Այո, իրոք շատ հետաքրքիր է, իհարկե այդ շփումը կա, կան ողջ կոմպոզիտորներ, երաժիշտներ, իր դասարանի սաներ։ Շեշտեմ, որ Արամ Խաչատրյանը նաև որպես ուսուցիչ, եղել է մեծատառով ուսուցիչ, եղել է հանճարեղ իմ կարծիքով, որովհետև տեսեք, այդքան վառ անհատականություն լինելով հանդերձ, նա երբևիցե չի ճնշել իր սաներին, նա ունեցել է բազմաքանակ իդեպ դասարան, երկու ուսումնական հաստատություններում է միանգամից դասավանդել, եւ գինեսիններում, այո, եւ կոնսերվատորիում, չնայած այդքան բազմազբաղ է եղել, 50 թվականից սկսած երկու մեծ դասարան է ունեցել, ինտերնացիոնալ դասարաններ, որովհետև սովորում էին իր դասարանում տարբեր ազգությունների ներկայացուցիչներ, և 99% այդ երաժիշտների դարձել են գործող և անվանի կոմպոզիտորներ, և բոլորը տարբեր ձեռագրեր ունեն։ Այսինքն, որևիցե մեկը չի նմանակել Խաչատրյանին, դա նշանակում է, որ Խաչատրյանը չի ճնշել իրենց ընդհակառակը, նա իրենց մեջ կարողացել է իրենց անհատականությունը զարգացնել և թև տալ իրենց, շատ հետաքրքիր ֆիլմ կա երկու մասից բաղկացած, որը իմիջիալոց YouTube-ում կա, եթե հետաքրքրվեն, ձեր հանդիսատեսը կարող է հետևել այդ ֆիլմին, որտեղ վերջին տարիների 77 թվականին է նկարահանված, իր դասերն են հենց ներկայացված, միշտ դասերին ներկա են գտնվում գրեթե ամբողջ դասարանի սաները, նաև գալիս էին մյուս կոմպոզիտորական դասարաններից, որովհետև շատ հետաքրքիր էին ընդհանում իր դասերը, և ինքը Խաչատրյանը հայրական այսպես ջերմությամբ և մեծ պատասխանատվությամբ էր մոտենում բոլոր իր սաներին։ Մենք շփվում ենք թե Գեորգ Սպելեցիսի հետ, թե Տոլիփխոն Շախիձիի հետ և այլ կոմպոզիտորների հետ, որոնք սովորել են իր դասարանում, բոլորը հիացմունքով մինչև այսօր հիշում են իր մասին և ասում են, որ ցանկացած հարցում, նույնիսկ կենցաղային ինչ-որ մանրուք հարցերում, նրանք կարող էին դիմել մեծ մայստրոն և նա իրենց օգտակար էր լինում։ Փոքրինչ շեղվելով, դուք կարոզում եք ոչ միայն Արամ Խաչատրյանի, այլև ընդհանրապես հայ կոմպոզիտորների ստեղծագործությունները։ Խաչատրյանից հաջորդ սերունդը Միրզոյանը, Բաբաջանյանը, Հարությունյանը պարզ է, բոլորս գիտենք։ Դրանցից հաջորդ սերունդը, այսինքն Ռուբեն Սարգսյանը ունեք, չէ՞, կատարում,
Երվանդ, Երկանյանը, Չաուշյանը եւ այլն նույնպես հայտնի են։ Իսկ ավելի փոքր սերնդի կոմպոզիտորները կարծես թե մեզանում հայտնի չեն եւ շատ չեն կատարվում։ Այո, ճիշտ է, իրավացի է, դա մեր հայ երաժիշտների կատարողների պարտքն է, առաքելությունն է, կարելի ասել, առաջին հերթին իհարկե ռոպագանդել մեր երաժշտությունը եւ առաջին հերթին դրսում, այսինքն համաշխարհային բեմերում հնչեցնել այն ստեղծագործությունները, որոնց իրենք ծանոթ չեն։ Այո, մենք նույնիսկ ձայնասկավառակ ենք ձայնագրել, որտեղ, ինչպես դուք նշեցիք, ընդգրկված է Ռուբեն Սարգսյանի, Լևոն Չաուշյանի, Վահրամ Բաբայանի, Վարդան Աջեմյանի տրիոները, պատիվ ենք ունեցել ոչ միայն շփվել, կարելի ասել, նաև լինել ընկերներ Էդվարդ Միխալիչի հետ, Ալեքսանդր Գրիգորիչի հետ, իրենք մեզ միշտ թև էին տալիս եւ մինչ այսօր հիշում ենք իրենց խոսքերը, որոնք ուժ են տալիս, երբ որ ընկճվում ենք։ Իսկ ավելի երիտասարդ սերունդը նշեմ, օրինակ Վաչե Շարաֆյանի ստեղծագործությունը, չնայած ինքն էլ է ճանաչված, իր տրիոն բազմիցս հնչեցրել ենք, կատարել ենք։ Կան նաև այլ ստեղծագործություններ, որոնք ձոնվել են մեզ եւ մենք սպասում են այն ժամանակին, այն ճիշտ առիթին, որպեսզի մենք փորձենք այդ ստեղծագործությունները նույնպես հնչեցնել։ Երբ երաժիշտները, նաև դուք, ասում եք, ես CD ձայնագրեցի, արդյոք CD-ի ժամանակը չի անցել, հա՞։ Առաջ քանի հատ կար CD-ի խանութ, հիմա չկան, փակվել են, որովհետև ամեն ինչ YouTube-ով է։ Իմաստ ունի այնուամենայնիվ այդ ֆիզիկական կրիչով ինչ որ գործ անել։ Ես կարծում եմ, որ այո, իմաստ ունի այդ նույն ֆիզիկական կրիչով CD-ին, նաև հնարավորություն ունի տարածվելու եւ նաեւ վաճառվելու տարբեր, ուրեմն, ինտերնետի միջոցների միջոցով։ Ինչու՞ մարդը պետք է փող վճարի CD-ի համար, եթե նա YouTube-ով կարող է նայել դա ձրի։ Այստեղ, տեսեք, մեկ այլ հարց է, առաջինը որակի խնդիր է, որովհետև YouTube-ով դու չես կարող նման բարձր որակի ձայն ստանալ։ Այն մարդիկ, ովքեր շահագրգռված են, որպեսզի լսեն բարձր արվեստ եւ ճիշտ ընկալեն այն ստեղծագործությունը, կարծես թե լսարան են կազմում համերգասրահում, իրենք իհարկե ձգտում են գնել ձայնասկավառակը բարձր որակի։ Ի դեպ, մի ուրախալի լուր էլ ասեմ, վերջերս Naxos ֆիրմայի միջոցով իրենց որոշմամբ հրատարակվեց 23 տարի առաջ ձայնագրված, իմ եւ Նիկոլայ Մադուանի կողմից ձայնագրված հայկական ստեղծագործությունների մի ձայնասկավառակ, իսկ սա շատ բարձր լեյբլի, ուրեմն, կազմակերպություն է, ընկերություն է, որը ամբողջ աշխարհով կտարածի այդ ձայնասկավառակը եւ այն կոչվում է Armenian Brilliance, այսինքն միայն հայ կոմպոզիտորների ստեղծագործություններ են ընդգրկված։ Ես մի իդեա YouTube-ի մասին, հա, ես մի տեսակություն նայեցի, ռեցիտատիվ եւ ֆուգա, որ դուք կատարում եք կոմպոզիտորի մեկնաբանություններով, շատ գեղեցիկ նախագիծ է, շատ կուզեի, որ այդպիսի այդ ոճով մի մեկ այլ կամ մի քանի այլ ստեղծագործություններ տեսագրվեն։ Շատ ուրախ եմ, որ նկատել եք, դա մեր թանգարանի աշխատակիցների ուժերով է այն արվել։ Այո, դա շատ լավ մատուցման ձև է, որովհետև երբ մարդը տեսնում է նաև վիզուալ պատկեր, այն շատ ավելի գրավիչ է, իսկ իհարկե երբ մայստրոյի խոսքերն են ընդգրկված, դա դառնում է ուղղակի անգին։ Մենք խոսում ենք հայտնի եւ անհայտ Խաչատրյանի մասին, եւ մեր մերբերումը հենց դրա մասին է, մերբերման հեղինակը բնականաբար ինքը Արամ Խաչատրյանն է։ Իմ երաժշտական ընտանիքում կա մի ըմբոստ ու աղմկոտ երեխա, դա Սուսերով Պարնեգայան է բալետից։ Ազնիվ խոսք, եթե ես իմանայի, որ այդ պարը ձեռք կբերի այդպիսի ժողովրդականություն եւ կսկսի արմունքներով հրել իմ մյուս ստեղծագործությունները, ես այն երբեք չէի գրի։ Որոշ տեղերում արտասահմանում ինձ գովազդում են որպես Mr. Cyberdance, սա ինձ նույնիսկ բարկացնում է, ես դա արդար չեմ համարում։ Արմինե, ես խնդրում եմ իմ հյուրերին մեկնաբանել այն մեջբերումը, որը հնչում է, եւ այդպիսի կատակ կա երաժիշտների մեջ, որ Բեթովենը 3 սիմֆոնիա է գրել, 3-րդը, 5-րդը եւ 9-րդը։ Այսինքն ցանկացած կոմպոզիտորի ստեղծագործություններում կան հայտնի եւ անհայտ գործեր։ Այո, դա բնական է։ Ի հաշիվ այլ ստեղծագործությունների, որոնք նույնպես լավն են, ինքը ասում է արմունքներով հրում է եւ առաջ է գալիս։ Խաչատրյանի մոտ կարծես թե դա շատ-շատ է արտահայտված։ Այո, իրոք, կարող ենք նաև օրինակ նշել Չայկովսկու փոքր կարապների, փոքրիկ կարապների պարը,
եւ այլ նման դեպքեր շատ կան, օրինակներ շատ կան։ Մայստրոն ինքը իհարկե շատ վրթովում էր եւ ձեր մեջ բերման ավելացնեմ, ասում էր, որ դա միայն իմ բաճկոնի մի կոճակն է։ Բայց ինչ հարած, գիտեք, շատ հետաքրքիր է, ես ինքս բազմիցս տրիոյի համար փոխադրումամբ կատարում եմ ցուսերով բարը, համերգային ծրագրերի հիմնականում ավարտին կամ բիսային որպես համար, եւ զարմանալի է, գիտեք, նույնիսկ կամ բացատրելի է, թե ինչպես է ընկալվում լսարանի կողմից այդ ստեղծագործությունը, թե ինչ ներքին մագիա կա, այո, ես վստահ եմ, որ դա հենց դուք ճիշտ բնորոշեցիք, մագիայի հետ է կապված, որովհետեւ երևի թե մի քանի հազար անգամ եմ նվագել եւ նույնատիպ արձագանք է ստանում, դրա համար ինչ որ չափով իհարկե հասկանալի է այդ ստեղծագործության այսպես տարածումը, նույնիսկ պետք է ասել, որ ըստ ՅՈՒՆԵՍԿՕ-ի վիճակագրության դա աշխարի ամենահաճախ կատարող ստեղծագործություններից մեկն է, եթե ոչ ստեղծագործությունը։ Եվրոպական ցանցած քաղաք հրապարակում, եթե կան թափառական, այսպես ասած, երաժիշտներ, նրանք անպայման կկատարեն որևիցե ձևով, որևիցե հնչողությամբ կամ որևիցե փոխադրմամբ, այն հնչում է։ Դուք ասացիք տրիոյի համար փոխադրություններ, ովքեր են անում այդ փոխադրությունները եւ արդյոք դրանք, այսպես ասած, աուտենտիկ են։ Դե չեն կարող լինել լիարժեք աուտենտիկ, որովհետև հիմնականում գրված են սիմֆոնիկ օրկեստրի համար, բայց բավականի հաջող են, որովհետև բազմիցս կատարել ենք տարբեր բեմերում եւ նույնիսկ ձայնագրել ենք եւ բարձր գնահատականի են արժանացել։ Գրեթե օր չկա, որ մեզանից այդ նոտաները չխնդրեն, գրում են տարբեր երկրներից, որովից է միտեղ լսել են կամ YouTube-ի միջոցով, կամ ձայնասկավառակի, կամ եղել են մեր համերգներին եւ պարտադիր ուզում են իրենք էլ կատարեն։ Նշեմ երկու մեր բարեկամների անունները, կոմպոզիտոր երաժիշտներ, դա Ռուբեն Ասատրյանն է եւ Ավետիկ Պիվազյանը, որոնք սիրով մեզ համար այդ փոխադրումները արել են եւ շարունակում են անել։ Եվ մենք սիրով կատարում ենք։ Մեր վերջին բաժին, որը կոչվում է Հայացք ապագային։ Արմինե, հիմա թվային դար է եւ մեր մտքերը, մեր կատարումները, մենք ստիպված ենք, ուզենք, չուզենք, տարածում ենք նաեւ սոցիալական ցանցերով։ Դուք պատկերացնում եք Արամ Խաչատրյանին TikTok-ում։ Պատկերացնում եմ, գիտեք, ինքը միշտ ժամանակին համընթաց է գնացել, երբեք չի վախեցել էքսպերիմենտներից, միշտ երիտասարդների հետ շփվել է, նույնիսկ իր նամակներում նա գրում է, որ հետևեք, տեսեք, թե երիտասարդները ոնց են աշխատում, մենք իրենցից շատ բան ունենք սովորելու։ Այսինքն նա նորամուծություններից, նորարարություններից երբեք չի վախեցել, միայն թե շեշտել է, որ նորարարությունը պետք է ունենա իմաստ։ Եթե նա իմաստ չունի, պետք չէ մոտենալ եւ պետք չէ օգտագործել։ Այնպես որ հնարավոր է, որ այսինքն ես պատկերացնում եմ իրեն նաեւ սոցցանցերում։ Թանգարանը այդ ոլորտը պատրաստում է օգտագործել, որովհետեւ դա անսպառ ոլորտ է, չգիտեմ, պետք է մի քանի երիտասարդ մենեջեր վարձեք իր դա։ Ասեմ ավելին, ոչ թե պատրաստվում է, այլ մենք արդեն տարիներ շարունակ օգտագործում ենք։ Մենք երևի առաջի թանգարաններից էինք, որ սկսեցինք Արլուբ անկերության հետ հետաքրքիր գաղափարներ իրականացնել, այն պատը, որը տանում է դեպի թանգարան, կենթանանում է անիմացիա եւ երաժշտությունը հնչում թանգարանի մի քանի ցուցասրահներում, ունենք QR կոդեր նմանատիպ կրկին լուսանկարներ, որոնք կենթանանում են։ Այս տարի երկու նոր նախագիծ իրականացրեցինք, դա վիարակնոցներն են, որոնց միջոցով մեր այցելուն կարող է ներխուժել հուշային մասի աշխատասենյակը եւ հետեւել, թե ինչպես է Արամ Խաչատրյանը ստեղծագործում իր ռոյալի մոտ նստած, եւ նաեւ մի հպազգային տեսադրան, սա երկրորդն է, մեկը արդեն ունեինք, որը կոչվում է ինտերակտիվ ձայնադարան, երկրորդը այս տարի կարողացանք ուրեմն իրականություն դարձնել եւ արդեն հասանելի է այցելուներին, որը կապված է ֆիլմերի համար գրված երաժշտության հետ։ Դա մի առանձին հետաքրքիր ուղղություն է աշխարհը, որտեղ Խաչատրյանը շատ հետաքրքիր ձևով է ներկայացված, ոչ միայն այն երաժշտությունը, որը ինքն է ստեղծել ֆիլմերի համար, այլ նաեւ այն գործերը, ստեղծագործները, որոնք օգտագործվում են մինչ այսօր ֆիլմերում, անիմացիոն ֆիլմերում եւ այլն։ Դա ամբողջ չէ, մեր հպազգային տեսադրանի միջոցով ներկայացնում ենք եւ նաեւ թարմացրել ենք ամբողջությամբ մեր կայքը։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Ես եմ շնորհակալ։
Սիրելի բարեկամներ, ես հիշեցնեմ, որ ես զրուցում էի Դաշնակահարուհի միջազգային մրցույթների դափնեկիր Արամ Խաչատրյան տուն-թանգարանի տնօրեն Արմինե Գրիգորյանի հետ։